Ողջույն, սիրելի հեռուստադիտողներ, եթերում է Ամերիկայի ձայնի հայացք Ամերիկա հաղորդաշարը, ձեզ հետ է Ստելլա Գրիգորյանը։ Ինչպես գիտենք, Միացյալ Նահանգները ներգաղթյալների երկիր է։ Այսօրվա մեր հաղորդման շրջանակներում առաջարկում եմ անդրադառնալ Հայաստանից և այլ երկրներից այստեղ եկած ու հաստատված անձանց։ Հայաշատ Գլենդել քաղաքում հայկական կոլորիտով երրորդ անգամ կազմակերպվում է վերնիսաժ։ Նոր այս նախաձեռնությունը համայնքում մեծ ոգևորությամբ են ընդունել։ Կարոզել հայկական մշակույթն ու Լոս Անջելեսում ապրող և ստեղծագործող հայերի ձեռքի աշխատանքը, այս նպատակն է հետապնդում արդեն երրորդ անգամ անցկացվող հայ արտ վերնիսաժը, որն առաջին հայացքից մտովի անցորդներին տեղափոխում է մայրաքաղաք Երևան։ Գլենդելի երիտասարդական կենտրոնի պատասխանատուների համոզմամբ ամեն ինչ արվել է վերնիսաժին բնորոշ կոլորիտը պահպանելու համար, և որ ամենակարևորն է, սա հրաշալի հնարավորություն է կարոզել և ներկայացնել հայկական մշակույթը։ Վերնիսաժը անգերձ ասած քաղապար մներ, որ ծակեցավ, որովհետև ուզեցինք մեր այս սփյուռքի օդարապերուն հայրենիքի հոդն ու շունչը ստեղծել, և արդեն այս մեկը երրորդ շաբաթավերջն է, որ դեղի ունենա։ Նախաբես կնեինք շաբաթ և գիրագի օրերը, բայց հիմա արդեն ամեն ամսվա առաջին շաբաթօրն է, գեսօրը ժամը 3-ին մինչև երեկոյան ժամը 10-ը։ Ամեն ամիս իր առաջին շաբաթ օրը բոլորս հոս հավաքված ենք հայկական թե ուտեստներով, թե արվեստի գործերով, թե մշակույթը ներկայացնելու համար ամեն չանկի գործ կտնենք։ Գլենդելի երիտասարդական կենտրոնի նպատակն է տարբեր նախաձեռնությունների միջոցով նպաստել հայապահպանության ու հայկական արժեքների տարածմանը։ Կազմակերպիչները ուրախ են տեսնել, որ համայնքը խանդավառությամբ է ընդունել հերթական գաղափարը։ Արդեն այս ամիս, որ մեր երրորդ ամիսն է, ունենք 5 նոր վենդորներ, մասնագետներ, որոնք իրենք մոդեցան մեզ և ուզեցին մաս կազմել։ Ժակլին Ավակյանը ներկայացնում է սարտարապետ գրատունը, ասում է հայ համայնքում մեծ է հետաքրքրությունը մանկական գրականության և հայկական հուշանվերների հանդեպ։ Մանկական գրքերի նկատմամբ հետաքրքրությունը միշտ կա, ցավոք սրտին ունի չեմ կարող ասել մեր գեղարվեստական գրականության կամ հրապարակախոսության կամ գրաքննադատության մասին, ցավոք սրտի։ Համայնքը ավելի շատ հետաքրքրված է հայկական հուշանվերներով։ Հայկական խաչքարեր և զարդեր պատրաստված տեղում, նույն զարդից կրկնօրինակը չկա, ասում են բոլորը եզակի գործեր են։ Այս իմ արձատ է, ոսկե չուր եղած, և ուրեմնը այվաչի ուրեմններ են, ոստեղ ունենք ստինգրեյ, որ արձատի վրա է մագնիտով, ձերքի վրա շատ հեշտ կաղցվի։ Հայ երիտասարդները ևս մեծ ուրախությամբ են մասնակցում վերնիսաժի աշխատանքներին։ Մենք Գլենդել Ռուպեն Չապտը մասնաճյուղը գոգնեգոր With Our Soldiers Campaign կազակներ ծախելով, օրինակի համար հոս, մենք ունինք 5 տեսակ կազակներ, ամեն ամիս պիտի իջեցնենք։ Առաջինը is the 4 founding fathers of ARF, and then we have Fedainer, հետո Operation Nemesis, Lisbon 5 և Արցախի ազատամարտիկները։ Ռաֆայել Համբարձումյանը 20 տարի է բնակվում Միացյալ Նահանգներում, նկարում է ամեն օր, իրեն իսկական երևանցի է համարում ու ոչ մի առիթ բաց չի թողնում Հայաստանի ունեցած հարուստ պատմությունը կարոզելու համար։ Երկացնում եմ իմ գրքերի և վերջի հատորը 35-րդ իմ գիրք ալբոմն է և նկարներն են Հայաստանի։ Վերնիսաժում իր առանձնահատուկ տեղն ունի մերձավոր արևելյան համեմունքների տաղավարը։ Մենք ներկայացնում ենք Հալաբի զաթարսված բանը, որ մեր փուն իսկական բանն է, որ աս դուպն է։ Կազմակերպիչները ցանկանում են ապագայում ավելի մեծ աշխատանքներ ներկայացնել իր տեսակի մեջ եզակի հայկական վերնիսաժում։ Արմինե Ամիրյան, Ամերիկայի ձայն, Լոս Անջելես։ Բարձր տեխնոլոգիական բիզնեսների զարգացումը ինժիներների և բիզնեսմենների ներհոսքի պատճառ հանդիսացավ Սիլիկոնային հովտի տարածաշրջան։ Նրանց թվում շատ են նաև հայ առաքելական եկեղեցու հետևորդները։ Կուպերտինո քաղաքում հիմնադրված Սուրբ Անդրեաս եկեղեցին համեմատաբար երիտասարդ է, և եկեղեցու հիմնադրումը պայմանավորված է հենց այս ներհոսքով։ Սիլիկոնային հովտում գտնվող Կուպերտինո քաղաքը հայտնի է որպես աշխարհահռչակ Apple-ի մայրաքաղաք։ Այստեղ գտնվող Սուրբ Անդրեաս հայկական առաքելական եկեղեցին համեմատաբար երիտասարդ համայնք է։ Այս տարին նշում է հիմնադրման 25-ամյակը։ Ժամանակին այստեղ կար եկեղեցական ցուխ, իսկ Սիլիկոնային հովիտը համարվում է բիզնեսի գրավիչ վայր, և շուտով հայ առաքելական եկեղեցու հետևորդների թիվը այնքան շատացավ, որ անհրաժեշտություն առաջացավ եկեղեցի հիմնադրել։ Մոտավորապես 30 տարիներ առաջ նոր ներհոսք մտեղի ունեցավ, լինի Հայաստանից, Պարսկաստանից, ուրեմն
սուրյայեն կամ լիբանանեն հայերը, որ եկան այստեղ, և մեծամասնությամբ այս անձերը, որ եկան, հայթեքի աշխատողներ էին, գիտության աշխատողներ էին, և այն ժամանակ ծաղկող, ուրեմն կոմպյուտերներու մասնակիցներ. Եվ այսպես ուրեմն հիմնվեցավ նաև կառուցվեցավ այս եկեղեցին մեր այսօրվա, որ մենք ունենք և գվայլենք, և այս տարի մենք պիտի նշենք մեր եկեղեցվող ոծման 25 ամյակը։ Սփյուռքում եկեղեցին չի կարող բավարարվել միայն կրոնական կառույց լինելու գործառույթներով։ Կուպերտինոյի Սուրբ Անդրեաս եկեղեցում կից գործում են ազգապահպանման տարբեր կառույցներ։ Եկողներու մեծ ամասությունը պետք է ասել, որ հայախոսեն, բայց ունենք նաև խառը ամուսնություններ, ընտանիքներ, որ ոչ միայն հայ են, նաև ոչ հայ, ուրեմն անդամներ ունենք։ Տեր Տաթևը ընդգծում է, որ համայնքի անդամների նշանակալի մասը երիտասարդներ են։ Դա լավատեսությունը ներշնչում, որ չնայած բազմաթիվ գործառույթներին, եկեղեցին հաջողությամբ կշարունակի իր գործունեությունը։ Աղասի Ենոքյան, Սան Ֆրանցիսկոյից, Ամերիկայի Ձայնի համար։ ԱՄՆ-ի որոշ օտարազգի գործարարների համար դժվար է քերականորեն և ոճաբանորեն գրագետ շարադրել իրենց մտքերը։ Ուկրաինացի երկու գործարարներ ստեղծել են արհեստական բանականության հիման վրա աշխատող Grammarly խմբագրական գործիքը։ Այսօր նրանց 8-ամյա ընկերությունը գրասենյակներ ունի Ուկրաինայում և Միացյալ Նահանգներում։ Ռուսլան Զամարայը Միացյալ Նահանգները եկել 14 տարի առաջ, նույնիսկ այսքան տարի հետո անգլերենով կարևոր տեքստ գրելիս նա օգտվում է Grammarly ծրագրից։ Զրտի IT-շնիկի նե դուժը դոբրե։ Տեղեկատվական տեխնոլոգիաների մասնագետները սովորաբար գրագետ չեն գրում անգլերեն լեզվով։ Ես ինքս էլ կարևոր նամակ գրելիս միշտ ստուգում եմ այդ ծրագրով։ Կիևից Ալեքս Շևչենկոն Grammarly նախաձեռնության հեղինակներից է։ Նա դպրոցը ավարտել է 10 տարի առաջ Կանադայում։ Լավ անգլերենով գրել է նրա համար եւս խնդրահարույց էր։ Բոլոր աշակերտները, ում առաջին լեզուն անգլերենը չէր, բախվում էին այդ խնդրին, այդպես միտք խղացավ լուծել այս հարցը տեխնոլոգիաների միջոցով։ 2008 թվականին Ալեքսը իր երկու ընկերներ Մաքսիմ Լիտվինի եւ Դմիտրի Լայդրի հետ ստեղծեցին Grammarly ծրագիրը։ Նախաձեռնության նպատակն է օգնել մարդկանց ոչ միայն անսխալ, այլև ավելի հասկանալի լեզվով հաղորդակցվել։ Հեղինակները ստեղծել են իրենց նոր ընկերությունը փորձի և կապերի հիման վրա, որ ձեռք է բերել mydropbox.com նախագծի մշակման արդյունքում։ Գրագողության հայտնաբերման նրանց ծրագրից օգտվող համալսարանները դարձել են Grammarly-ի առաջին հաճախորդները։ Արհեստական բանականության վրա հիմնված ծրագրի անվճար և վճարովի տարբերակներ այսօր հասանելի են բոլորին, ինչպես ոչ բնիկ, այնպես էլ բնիկ լեզվակիրների համար։ Ընկերության գործադիր տնօրեն Բրետ Հովերը առաջին օգտվողներից մեկն է։ So I was actually looking for a person to check. Ես միշտ որևէ մեկին դիմում էի նամակները ստուգելու խնդրանքով։ Grammarly ծրագրին ծանոթացել եմ 7 տարի առաջ եւ այլևս չեմ պատկերացնում առանց դրա գրելը։ Այս տարի Grammarly նախաձեռնությունը մի շարք ընկերություններից 110 միլիոն դոլարի ներդրում է ստացել։ Այսպիսի կապիտալով կկարողանանք կատարելագործել մեր արտադրանքը եւ ծառայությունների որակը։ Այսօր Grammarly-ն գրասենյակներ ունի Սան Ֆրանցիսկոյում, Նյու Յորքում և Կիևում։ Ըստ Շևչենկոյի, հատկապես Սան Ֆրանցիսկոյի գրասենյակը, թեև թանկարժեք, սակայն շատ արժեքավոր է։ Այնտեղ մենթորների, խորհրդատուների հսկայական ցանց կա, որոնց մենք ապավինում ենք և ովքեր մեզ օգնում են մեր գործում։ Շևչենկոյի խոսքերով, Սիլիկոնային հովտում Ուկրաինան դիտարկվում էր որպես իր ճարտարագիտական տաղանդը վաճառող երկիր, սակայն վերջերս այն դարձել է նորարարության և զարգացման կենտրոն, որի կայացման գործընթացում նա և իր ընկերները մեծ դեր են ունեցել։ Ամերիկայի Ձայն, Վաշինգտոն։ Իր պատմության ընթացքում Դեթրոյթը ունեցել է վերելքի և անկման բազմաթիվ դրվագներ։ Համաշխարհային տնտեսական ճգնաժամի տարիներին երկրի առավել տուժած արդյունաբերական քաղաքներից մեկը, այնուամենայնիվ գտել է տնտեսական աշխուժացման իր ուղին ներգաղթյալ համայնքների հնարավորությունների ընդլայնման միջոցով։
Դետրոյթը զուրջ է վաստակել վերադարձի քաղաք անվանումը. Սա Բանգլատաունի գլխավոր փողոցն է, քաղաքի առևտրային սիրտը։ Կարելի է ասել, վերակենդանացումը այստեղ է տեղի ունենում։ Տնտեսական ճգնաժամի ընթացքում Դետրոյթում գործազրկության մակարդակը ասել էր 28%-ի, փակվում էին ձեռնարկությունները, քաղաքը դատարկվում էր։ Մինչդեռ վերջին տարիներին այստեղ նկատվում է ներգաղթյալների մեծ հոսք։ Դետրոյթ և Համթրեք քաղաքների հարևանությամբ գտնվող երբեմնի աղքատ տաղամասում ձեռնարկատեր Էսսան Թագբիմը փորձում է ստեղծել մշակութային զբոսավայր։ Թաղամասը անճանաչելիորեն փոխվել է։ Աճարան անշարժ գույքի գները բիզնեսը ծաղկում է, երթևեկությունը աշխուժացել է։ Global Detroit և New American Economic կազմակերպությունների տվյալներով ներգաղթյալների հոսքի արդյունքում կանխվել է բնակչության թվի անկումը, աճել է բնակարանների միջին արժեքը և ստեղծվել են ավելի քան 1700 աշխատատեղեր։ Սակայն քաղաքագետ Ստենլի Ռենսոնի կարծիքով քաղաքի վերականգնման գործում ներգաղթյալների դերը չափազանցված է և դեռևս առկա են լուրջ խնդիրներ։ Ընդհանուր ֆինանսական ցուցանիշները աճում են, սակայն դրանից հիմնականում օգտվում են հենց իրենք, ներգաղթյալները։ Նրանց բարեկեցությունը անկասկած կարևոր է մեզ համար, սակայն պետք չէ պնդել, որ այդպիսով լուծվում է երկրի կամ քաղաքի խնդիրը։ Թրամփի վարչակազմը գտնում է, որ ցածր որակավորմամբ ներգաղթյալների պատճառով նվազում են ամերիկացիների հնարավորությունները, սակայն ըստ Global Detroit կազմակերպության պատկերը ճիշտ հակառակն է։ Մենք պետք է Դետրոյդը մեր տունը համարենք, որտեղ մարդիկ ապահով կզգան իրենց։ Դա աստիճանական գործընթաց է։ Խոշոր փոփոխությունները մեկ օրվա մեջ չեն լինում։ Հարկավոր է հավատալ սեփական ուժերին և նվիրված լինել Դետրոյդին։ Դետրոյթում ներգաղթյալների թաղամասերի դրական ազդեցության օրինակ է Մեքսիկան թաունը, որը հայտնի է իր մարդաշատ ռեստորաններով։ Երբեմն լքված այս տարածքում այժմ բարգավաճում է ռեստորանային բիզնեսը։ Այստեղ հիմնադրված առաջին ռեստորաններից մեկը պատկանում է մեքսիկացի Խոսե դե Հեսուս Լոպեզին, ում հաջողության գաղտնիքը համբերությունն է։ Մենք պետք է Դետրոյթը մեր տունը համարենք, որտեղ մարդիկ ապահով կզգան իրենց։ Դա աստիճանական գործընթաց է։ Խոշոր փոփոխությունները մեկ օրվա մեջ չեն լինում։ Հարկավոր է հավատալ սեփական ուժերին և նվիրված լինել Դետրոյթին։ Ըստ Լոպեզի, ամերիկյան երազանքը որևէ մնայուն արժեքի ստեղծումն է, որը կծառայի նաև հետագա սերունդներին։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ Տեքսասում վրա հասած Հարվի փոթորիկը իր հետևից տասնյակ հազարավոր քանդված կամ վնասված տներ է թողել։ Ըստ նախնական գնահատման, աղետի հետևանքները վերացնելու համար կպահանջվի 20 ամիս։ Դա Միացյալ Նահանգների պատմության մեջ ամենաթանկ վերականգնողական ծրագիրը կդառնա։ Այդ անհաղթահարելի թվացող աշխատանքներում ներգրավել են նաև գրանցում չունեցող ապօրինի ներգաղթյալներ։ Հյուստոնի որոշ թաղամասերում դեռևս կարելի է տեսնել ջրհեղեղի հետևանքները։ Մաքրման աշխատանքները դանդաղ են ընթանում աշխատուզի պակասի պատճառով։ Սակայն դա գրանցում չունեցող աշխատողների համար ժամանակավոր աշխատանք գտնելու հնարավորություն է։ Տեքսասի շինարարական աշխատուժի առնվազն 28%-ը օրինական փաստաթղթեր չունեն։ Դա ոչ միայն սպառնում է արտաքսումով, այլև աշխատանքը ինքնին վտանգավոր է։ Հասարակական կազմակերպիչ Մաուրիսիո Իգլեսիասի խոսքերով գրանցում չունեցող բազմաթիվ շինարարներ չգիտեն իրենց աշխատանքային իրավունքները, ինչը նրանց ավելի խոցելի է դարձնում։ Նրանք չունեն շնչադիմակներ, ձեռնոցներ, սաղավարտներ և անվտանգության այլ միջոցներ, որպիսի կարողանան ապահով աշխատել։ Նրանք անգամ վարակներից պաշտպանված չեն։ Հյուստոնի շինարարների ինտերակցիոն անդամ Ռոբ Հեյլերի խոսքերով իրենք հետևում են աշխատողների անվտանգության կանոնների պահպանմանը, սակայն չգրանցված աշխատողների հետ կապված խնդիրները մասամբ բխում են իրենց երկրներում գործող աշխատանքային պայմանների առանձնահատկություններից։ Անձնական անվտանգության պաշտպանությունը այնտեղ բավական ցածր մակարդակի վրա է կամ գրեթե բացակայում է։ Հաճախ նրանք չեն գիտակցում կամ չեն գնահատում այն ռիսկը, որին ենթարկվում են։ Հատկապես երբ խոսքը վերաբերում է կոյաջրերի և քիմիկատներով լի հեղեղաջրերի մաքրման աշխատանքներին, ցածր եկամուտ ունեցողները, ովքեր հաճախ սեփական ուժերով են փորձում վերականգնել իրենց տները, չնայած ակնհայտ վտանգին, ավելի շատ են ներգրավում այդ աշխատանքներում։ Կայանատեղիում ժամերով կանգնած աշխատողները միմյանց պատմում են տարբեր դժբախտ պատահաների մասին, բայց և այնպես շարունակում են սպասել աշխատանք ստանալու հույսով։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ Վերջին ֆինանսական տարում Միացյալ Նահանգները ընդունել է շուրջ 100,000 փախստականների և ապաստան հայցողների, ովքեր այլ ներգաղթյալների համեմատ ավելի շատ օգնության կարիք ունեն օտար երկրում նոր կյանք սկսելու համար։ Բրուքլինում գործող ռեստորանը աջակցություն է ցուցաբերում պրակտիկ և համեղ ձևով։
Emma's Torch ռեստորանը գտնվում է Բրուքլինի Red Hook տաղամասում։ Հանգստյան օրերին այստեղ մատուցում են շատերի կողմից սիրված նախաճաշ։ Ի տարբերություն Բրուքլինի այլ ռեստորանների, այստեղ սնունդը պատրաստում են փախստականները եւ տրաֆիկինգի զոհ դարձած անձինք։ Մեր երկրում նորեկների համար աշխատանքի հնարավորությունները շատ չեն, սակայն նրանց աջակցելու բազմաթիվ ուղիներ կան՝ իրենց իսկ գիտելիքների, փորձի եւ մշակույթի միջոցով, հատկապես սննդի ոլորտում։ Կլաուդինը, ով իր հայրենի Բուրկինա-Ֆասոյում եղել է կանանց իրավունքների պաշտպան, ԱՄՆ-ում քաղաքական ապաստան է ստացել 2014 թվականին։ Նա ներգրավել է խոհարարական գործընթացներին Փրկության միջազգային կոմիտեի միջոցով։ It's a good family, he teach good. Կարծես մի մեծ ընտանիք լինենք։ Այստեղ մեզ սիրով են վերաբերվում եւ համբերատար սովորեցնում են։ Ուսուցման տևողությունը 8 շաբաթ է, ուրբաթից կիրակի։ Շեֆ խոհարարի հսկողության ներքո սովորողները մասնակցում են սննդի պատրաստման ողջ ընթացքին։ Ես միշտ հիշում եմ մեր մշակութային տարբերությունները եւ նրանց անցած դժվարին ուղին, սակայն դա չի խանգարում, որ հարկ եղած դեպքում նկատողություն անեմ։ Պետք է ձգտել պահպանել մարդկության եւ որակյալ սնունդ պատրաստելու միջև նուրբ հավասարակշռությունը։ Վերջին 4 ամիսների ընթացքում ուսումնական ծրագիր ավարտել են 8 պրակտիկանտներ, որոնցից 2-ը աշխատում են բարձրակարգ ռեստորաններում։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ Շեղվելով ներկայիս ԱՄՆ-ից, հիշենք 19-րդ դարի ցարական Ռուսաստանը, երբ ռուս ուղղափառ եկեղեցու հետ ունեցած կրոնական հակասությունների պատճառով աղանդավորի խարան ստանալով մոլոկանները աքսորվեցին։ Նրանց մի մասը բնակություն հաստատեց Արևելյան Հայաստանում, որը այդ ժամանակահատվածում ռուսական կայսրության մաս էր կազմում։ Լոռու մարզի Լերմոնտովո և Ֆիոլետովո գյուղերում մշտական բնակություն հաստատած ռուսալեզու մոլոկանների համայնքն ապրում ու ազատորեն դավանում է իր հավատքը արդեն ավելի քան 150 տարի։ Ռուս ուղղափառ եկեղեցու հետ ունեցած կրոնական հակասությունների պատճառով աղանդավորի խարան ստանալով նրանք 19-րդ դարի կեսերին աքսորվեցին ցարական Ռուսաստանից։ Այսօր Ֆիոլետովո գյուղում ապրող մոլոկանների համայնքի նոր սերնդի հագուստն ու ապրելակերպը ոչնչով չի տարբերվում իրենց նախնիների 19-րդ դարի մոլոկանների արտաքինից և կացուցաձևից։ 19-րդ դարի 40-ական թվականներին ցարական Ռուսաստանից հոգևոր քրիստոնյաները ռուս քրիստոնեական դավանանքը յուրովի մեկնաբանելու պատճառով աքսորվեցին ռուսական կայսրության հեռավոր շրջաններ։ Նրանց մի մասը այդ ժամանակ աքսորվեց Արևելյան Հայաստան։ Ինչու՞ մեզ աքսորեցին։ Սրբապատկերներ չպաշտելու համար։ Սրբապատկերը պարզապես նկար է, Աստված նկարում չի բնակվում, այլ մարդկանց սրտերում։ Այժմ Հայաստանում բնակվող մոլոկանների թիվը հասնում է մի քանի հազարի։ Ժամանակակից կյանքով ապրող մոլոկանների մի մասն ապրում է Երևանում, իսկ մեծ մասը գյուղերում, հողին մոտ։ Կյանքը ծանր էր սովետական միության փլուզումից հետո, բայց հիմա ամեն ինչ նորից առաջվա նման է։ Մեր մեծ մասը զբաղվում է գյուղատնտեսությամբ։ Մարդիկ, ովքեր աշխատասեր են ու չեն տարվում խմելով, կարողանում են ապրուստ վաստակել, իսկ նրանք, ովքեր սեր ունեն ալկոհոլի հանդեպ ու ծույլ են, դժվարությունների են բախվում։ Եթե աշխատես, կարողանաս գոյությունը պահպանել։ Այս մոլոկանները ռուսախոս են, բայց նրանց հայրենիքը Հայաստանն է։ Մոլոկանը ազգություն չէ, այդ բառը բնորոշում է մեր հավատքը, իսկ ազգությամբ մենք ռուս ենք։ Ես այստեղ եմ ապրում եւ երբեք չեմ լքել մեր գյուղը, սա է իմ հայրենիքը։ Ես կցանկանամ Ռուսաստան գնալ ու տեսնել, թե ինչպես է կյանքն այնտեղ։ Շատ բարեկամներ ունեմ այնտեղ։ Ես չեմ ցանկանում Ռուսաստան գնալ։ Չգիտեմ, ինձ այստեղ դուր է գալիս։ Չնայած մոլոկանները ապրում են ժամանակակից աշխարից մեկուսացված, նրանց համայնքն ամուր միասնական է պահում ընդհանուր արժեքներն ու հավատը։ Վահե Օհանյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ Բարեկամներ, այսքանով ձեզ հրաժեշտ եմ տալիս և հիշեցնում, որ մեր հաղորդումները կարող եք դիտել նաև amerikaizayn.com կայքեջում։ Ամենայն բարիք ձեզ, ցտեսություն։